Ողջույն բոլորին, իմ ալիքում, ձեզ հետ է Մարին։ Այսօր միասին կգործենք այս նախշը, բավականին յուրահատուկ, շատ հարց երեսը։ Ես որոշել եմ այս նախշով գործել մանկական զգեստ, որի յուբկայի հատվածը անպայման կգործեմ այս նախշով, եթե յուբկան այսպես սկսենք։ Ինքը Երևան նման նախշ, բավականին գեղեցիկ է։ Նախշը բաղկացած է 16 օղակից, գումարած 7 և 2 անկյունն էին։ Եթե ինչպես ցանկանում եք գործել նման իրեր և կլոր շուղերով արդեն, պետք է միայն հավաքեք 16-ի բաժանվող թիվ, պետք չի գումարել 7։ 7-ը մեզ հարկավոր է միայն ժակետների կամ նման ուղիղ գործվածքների համար, որպեսզի այսպես սիմետրիան պահպանվի, եւ այստեղ եւ այստեղ, ինչպես սկսում է, այդպես ավարտվի։ Նա եւ բաղկացած է 12 շարքից։ Այստեղ արդեն հավաքել եմ 25 օղակ, 16 պլյուս 7 եւ 2 անկյուններին։ Առաջինը հանում ենք, գործում ենք 2 թարս, 1, 2, 1 ուղիղ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, գրկին թել ենք վերցնում և 1 ուղիղ, այստեղ լինում է 3 ուղիղ, 2 թել, 2 թարս, 2 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, այսինքն փոխում ենք դիրքերը, որպեսզի տակից գործենք, 1 թարս և 2-ը միասին դեպի ձախ, այսինքն գործում ենք ներսից, 2 ուղիղ, 2 թարս, այստեղ ավարտվում է արդեն մեր գործվածքը, 2 թարս, 1 ուղիղ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, թել, 1 ուղիղ, և վերջինը 2 թարս, վերջին ինչպես միշտ թարս։ Թարս 30-ում գործում ենք այնպես, ինչպես որ երևում է։ Ուղիղները գործում ենք ուղիղ, թարսը թարս։ Այսպես տեսնում ենք, որը և թելը գործում ենք թարս։ Այստեղ ուղիղ է, գործում ենք ուղիղ, թարսը թարս։ Գործում ենք նախշի 3-րդ շարքը, առաջինը հանում ենք, կրկին 2 թարս, 1 ուղիղ, թել ենք վերցնում, 3 ուղիղ, թել ենք վերցնում, եւս ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, մեկ թարս, 2-ը միասին դեպի ձախ, 1 ուղիղ, և այսքանով ավարտվում է այս նախշը, այսպես։ Շարունակում ենք 2 թարս, 1 ուղիղ, թել ենք վերցնում, 3 ուղիղ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, և
երկու թարս, վերջինը ինչպես միշտ թարս։ Թարս 30-ում գործում ենք այնպես, ինչպես երևում է։ Գործում ենք նախշի 5-րդ շարքը։ Առաջինը հանում ենք կրկին 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, արդեն այստեղ որ տեսնում ենք 5 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, 2 թարս, 2-ը միասին դեպի աջ, 1 թարս և 2-ը միասին դեպի ձախ, կրկին, 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, 5 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, 2 թարս և վերջին ինչպես միշտ թարս։ Թարս 30-ը գործում ենք այնպես ինչպես կա։ Ահա, գործում ենք նախշի 7-րդ շարքը։ Առաջինը հանում ենք, գործում ենք 2 թարս, գործում ենք 2 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, հիմա արդեն այս նախշը ոնց որ տեղափոխվում է այստեղ, 1 թարս, 2-ը միասին դեպի ձախ և 2 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում և 1 ուղիղ, 2 թարս, գործում ենք 2 ուղիղ, տեղափոխում ենք, 2-ը միասին դեպի աջ, 1 թարս, և 2-ը միասին դեպի ձախ և 2 ուղիղ, վերջում արդեն 2 թարս։ Թարս 30-ը գործում ենք այնպես ինչպես կա։ Գործում ենք 9-րդ շարքը։ Առաջինը հանում ենք 2 թարս, 1 ուղիղ, 2-ը միասին դեպի աջ, 1 թարս և 2-ը միասին դեպի ձախ, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, թելենք վերցնում, 3 ուղիղ, կրկին, թելենք վերցնում, 1 ուղիղ, երկու թարս, 1 ուղիղ, 2-ը միասին, դեպի աջ, 1 թարս, 2-ը միասին դեպի աջ, դեպի ձախ, 1 ուղիղ և վերջում թարս։ Ուզում եմ նշել, որ շատերն են գրում, որ չեն կարողանում նախշը ճիշտ ստանալ։ Նշեմ, որ պարտադիր պետք է նախշը գրել,
Nach Nayel, Heto Grell, Jete Enthatskum Grek, Gaure in Schwurhater Batz Torek. Betke Nayek und Hanur Mekan kam. Jem Nachsche Batzarzek in Kedeschwar Tunchuni Barzapes, Betke Hertakanutune Grell, Jete du Grek, Apa Zesmot Amenis, Gestatzvi. Եթե չեք գրում, դուք նայում եք, կանգնացնում եք, գործում եք, նման կերպ ճիշտ դուք կաղաչ ստանաք։ Թարս երեսը գործում ենք այնպես, ինչպես կա։ Գործում ենք նախշի նախավերջին շարքը։ Առաջինը հանում ենք։ Երկու թարս։ Երկուսը միասին դեպի աջ, մեկ թարս, երկուսը միասին դեպի ձախ, երկու թարս, մեկ ուղիղ, թել ենք վերցնում, գործում ենք հինգ ուղիղ, թել ենք վերցնում, մեկ ուղիղ, երկու թարս, արդեն նախշը երևում է, երկուսը միասին դեպի աջ, մեկ թարս, երկուսը միասին դեպի ձախ, և երկու թարս, Ահա, թարս երեսը գործում ենք ինչպես որ կա, և արդեն շարունակում ենք էստեղ առաջին շարքից, ինչպես որ գործել ենք։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, պակա։